PMI Science Armenia գիտահետազոտական կենտրոնում դիմավորում են Հայաստանում ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի Enterprise Armenia-ի ներկայացուցիչներին։ Ծանոթացնում են Philip Morris International-ի Global ռազմավարությանը եւ իրենց կենտրոնի ծրագրերին։ PMI Science Armenia, Philip Morris International Վերազգային կորպորացիայի R&D կենտրոններից մեկն է, որտեղ գիտահետազոտական աշխատանքներ են կատարվում անցուխ միջավայր ստանալու տեսլականի իրագործման նպատակով։ Հայաստանում աշխատանքներն իրականացվում են հետևյալ ուղղություններով. տվյալների գիտություն և տվյալների ինժեներիա, վիճակագրություն և վերլուծություն, համակարգերի գիտելիքի կառավարում, մաթեմատիկա և արհեստական բանականություն։ Philip Morris-ի նման կազմակերպությունը, որը որ ոչ միայն էլեկտրոնիկայի կամ ծրագրավորման ոլորտի կազմակերպություն է, այլ նաև գիտական թեմաների բավականին լայն շրջանակ ունի, կենսաբանությունից և ֆիզիոլոգիայից սկսած մինչև տվյալագիտություն, էլեկտրոնիկա և արտադրական տեխնոլոգիաներ, այդ բոլոր ոլորտներում ունի հիմիկվա արդիական խնդիրներ, որոնք որ պետք է լուծեն։ Եվ մեր հայաստանյան գրասենյակի գործը այդ խնդիրները Հայաստան վերելն է։ Եվ որոշ խնդիրները մենք հիմա կարողանում ենք հայաստանյան մեր գրասենյակում լուծել ինքներս մեր ներուժով, բայց առանց պարտներների, գիտական, ինժեներական և IT կազմակերպությունների ներգրավման գրեթե անհնար կլինի նմանատիպ կազմակերպության համար որոշակի արդիական խնդիրներ լուծել։ Այսօր PMI Science Armenia-ն ունի 3 գիտական և 1 կրթական լաբորատորիա, 70 աշխատակից 6 տարվա ընթացքում կատարվել է 35 միլիոն դոլարի ներդրում մի շարք նախագծերի մեջ, որոնցում ներգրավվել են հարաբերության առաջատար գիտական, ինժեներական և ՏՏ ընկերություններ։ Դրա համար վերազգային ընկերությունների գտնվելը Հայաստանում ոչ միայն ինչ-որ փոքր շրջանակի աշխատակիցների նանպաստում, ովքեր որ այդտեղ աշխատում են, այլ նաև ստեղծում է էկոհամակարգ գիտական հիմնարկներից մտքեր և մշակումներ բերելու, ինժիներական համայնքի հետ աշխատելու, IT համայնքի հետ աշխատելու, որպեսզի կարողանանք Հայաստանի ամբողջ պոտենցիալը օգտագործել։ Այդ ճանապարհին Գուրգեն Մարդոյանը շատ կարևոր է համարում Enterprise Armenia-ի նման կազմակերպության հետ համագործակցությունը, որ նոտարերկրյա ներդրողների համար հեշտացնում է Հայաստանում հիմնավորվելն ու գործունեություն տարածելը։ Երբեմն հանդիպում ես խոչընդոտների, որի շրջանակներում դու ուզում ես որոշ աջակցություն։ Օրինակ, բավականին հարցեր են առաջանում, երբ որ ուզում ես բավականին բարդ, կոմպլեքս լաբորատոր չափիչ սարքավորում ներկրես ու դանես արակ, որ ինչ-որ պրոյեկտի ընթացքում կարողանաս դա օգտագործել։ Այդտեղ բավականին ունիկալ սարքավորումներ ենք մենք ներկրել, որ կարող է մինչև մեզ ոչ մոգ դա Հայաստան չի բերել։ Վերազգային կազմակերպությունը իրանք իրականում շատ պրագմատիկ նայում են երկիր առ երկիր, ռեգիոն առ ռեգիոն, որտեղ ավելի ձեռնտու, Հայաստանի գիտական, ինժեներական պոտենցիալը գնահատում են, բայց ուրիշ բաներին էլ են նայում, այլ ուրիշ բաներին նայելով մեզ պարտներներ են պետք և երևի Enterprise Armenia-ն հենց այդ պարտներն է։ Enterprise Armenia ներդրումների աջակցման կենտրոնի գլխավոր տնօրեն Լևոն Օանեսյանը եւս շատ բարձր է գնահատում վերազգային ընկերությունների ներկայությունը Հայաստանում, քանի որ դա ունենում է մուլտիպլիկատիվ ազդեցություն Հայաստանի տնտեսության զարգացման վրա։ Նրա խոսքով կենտրոնն ամեն ինչ անում է, որպեսզի օտարերկրյա կապիտալով ընկերությունները Հայաստանում իրենց զգան ավելի ապահով եւ պաշտպանված։ Դրա համար Enterprise Armenia-ն կիրառում է 1 պատուհանի ծառայության գործիքակազմ։ Գործարարը, որը ունի նպատակ ներդրում անելու Հայաստանում, գալիս է գաղափարից սկսած, գալիս է մեզ մոտ, և մենք գծում ենք այդ ճանապարհային քարտեզը, թե պետապետության հետ աշխատանքի հատվածում, որ դռնից հետո որ դուռը պետք է ծեծի, որ իր աշխատանքը սահուն գնա, որպեսզի ինքը չհանդիպի բյուրոկրատական խոչընդոտների, չհանդիպի քաշքշուկների տարբեր տեսակի։ Enterprise Armenia-ի ներկայացուցիչները նաև շրջում են PMI Science գիտահետազոտական կենտրոնում, այցելում եզակի սարքավորումներով հագեցած գիտական և կրթական լաբորատորիաները։ Իմ համար բացահայտում էր նախ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի մեծ թիմի աշխատում, այդպիսի հռչակավոր կազմակերպության ամբողջ աշխարհում ներկայացնելու, և շատ զարմանալի էր իմ համար ու շատ հետաքրքիր էր։ Լաբորատորիաների տեսանկյունից ես նաև հարց տվեցի, որ արդյոք այն, ինչ որ այս լաբորատորիայում արվում է, դա օգտագործվում է համաշխարհային այդ
Philip Morris-ի արտադրանքների մեջ եւ բարձրացած որ այո եւ դա ինձ համար շատ ուրախալի է որ Հայաստանի Հանրապետությունը ունի այդ ներուժը, այդ գաղափարը, այդ խելքը, որը օգտագործվում է ամբողջ աշխարհում. PMI Science Armenia-ն շարունակում է ներդրումներ կատարել հայ երիտասարդ հետազոտողների կրթության մեջ, հնարավորություն տալով նրանց աշխատանքային փորձ ձեռք բերել համաշխարհային ընկերության լաբորատորիաներում։ Կենտրոնում վստահ են, որ իրենց գործունեությամբ ոչ միայն նպաստում են Հայաստանում բարձրորակ մասնագետների թվի աճին, այլև օրինակ են ծառայում վերազգային այլ կազմակերպությունների համար, որպեսզի նրանք նույնպես ներդրումներ կատարեն Հայաստանում։